Պարոն Կարապետյան, առաջին հարցս ձեզ, ո՞րն է ձեր կուսակցության հիմնական գաղափարախոսությունը։ Մեր կուսակցության հիմնական գաղափարախոսությունը հետևյալն է. եսերից ձևավորվել մենք, իսկ մեր կարգախոսը միավորում։ Միավորում ոչ թե ուղղակի բառ, ինչ որ պաստառի վրա գրված շաբլոն բառ, այլ միավորում անցյալի, ներկայի, ապագայի միջև, միավորում պետության և քաղաքացու միջև, վերականգնել վստահությունը քաղաքացու պետության հանդեպ, միավորում մեր կորցրած հողերի ապագայում։ Հիմա հողերի միավորումը ճիշտն ասած անհնար է, որովհետև ստեղծվել է այնպիսի քաղաքական մթնոլորտ, այնպիսի իրավիճակ, որ մենք հիմա պետք է մտածենք ավելի շատ ոնց անենք, որ չկորցնենք Հայաստանը, ուժեղանանք, զարգանանք, իսկ ապագայում արդեն մտածենք մեր հողերի միավորման մասին։